Կործանման պատճառները ամեն մի արցունի մեկ պատասխանն է, երկար դիտելով, թե ինչ է կատարվում Հայաստանում և աշխարում, փորձեցի չլռել և պատասխանել ձեր հարցերին և ինչու է դա կատարվում, և միևնույն ժամանակ այն փորող սարքը, որը Ամերիկայում նախագծում էր 1200 արդեն նորագույնը, հինը 1976 թվականներից, որը չարդարացեց, հիմա նորը արդարացնում է իրեն, և որի նախագիծը կատարվել է 2008 թվականից, և որը այժմ կա 16 այդպիսի սարքեր, մի քանիսը Չինաստանում, մի քանիսը Ամերիկայում, մի քանիսը Լատինական, մեկը Աֆրիկայում, և այդպիսով մարդիկ, որոնք այդտեղ աշխատում են, նրանք այդպես էլ չեն հասկացել, թե ինչի համար է դա, միայն աշխատողներ են, իսկ իրականությունը, որը մեզ հայտնի դեր դեբրոյլերից, այժմ նաև այլ լուրերի մասին խոսեմ այս անգամ, նախ ցուցադրեմ այդ սարքը, որպեսի հասկանաք, թունել փորող սարք, որի երկարությունը 140 մետր է, տրամագիծը 10 մետր, ավելի ճիշտ 10 մետր 20 սանտիմետր տրամագիծը, և այդ տրամագծով նա աշխատում է, 140 մետրը, որպեսի ձեզ համար պարս լինի, դա հավասար է 1.5 համարյա 1.5 ֆուտբոլային դաշտի երկարության, իսկ բարձությունը դա 3 հարկանի շենքից մի փոքր ավելի է, և այդ սարքը կարողանում է 1 օրվա մեջ, տարբեր նշանակություն չունի, թե կարծր է այդտեղ, թե հողային է, նրանք նա միևնույն ժամանակ շարժվում է փորելով, որից հետո կատարվում է ամբողջ աշխատանքները միաժամանակ, որը ինքը կանգ չի առնում, միայն առաջին մասը շարժվում է մինչև 8 մետր երկարությամբ փորելով, որը կանվերների միջոցով այդ փորվածը դուրս է բերվում, որից հետո ավտոմեքենաներ են մտնում նրա մեջ դուրս գալիս, բերում են այս ամբողջ մասերը, որը ինքը ավտոմատ ձևով տեղադրում է, ճիշտ է ձգում է, և այլ աշխատանքներ կատարում են նաև մարդիկ, որոնք գտնվում են իր մեջ. Սա հենց ինքն է, որի վրա տեղադրված են այս ատամները, որի շնորհիվ ինքը փորում է ամբողջ հանքը շարժվելով առաջ, և 1 օրվա մեջ 11 կիլոմետր աշխատանք է կատարում ամբողջը, դա նախորոք պատրաստված, ամեն ինչը վարկյան պետք է գա վերադառնա և ամեն ինչ կատարվի, որից հետո այս ատամները հանվում փոխարինվում են, նորից սկսում է ինքը իր աշխատանքը, աշխատանքը կատարում են սկզբի մասում, որտեղ օրահատումն է կատարվում, երկու օպերատորներ, որոնք նաև մոնիտորով տեսնում են ամբողջ աշխատանքը, իսկ հետին մասում 16 օպերատորներ և ռոբոտային սարքեր, որոնք պահելով այս մասնիկները, որոնք, ինչպես մենք գիտենք, առաջներում կար այսպիսի թունել, այսպիսի են մոստերը պատրաստում, և քարերը, եթե մենք վերցնենք, որ մոստը պատրաստված է այսպես, քարերը դնում էին այս ձևով, որպիսի մի քարը մյուսին չթողներ, որպիսի ընկներ, և հենց
սրա շնորհիվ կատարում էին մոստերը, կամուրջները, իսկ այստեղ նույնպես ուսումնասիրված օգտագործված են նույն մեխանիզմը ամբողջությամբ, նա կատարում է ամբողջ աշխատանքները, բացի գծերը, որտեղով երկաթգիծն է անցնելու, որից հետո հեռանում։ Ահա տեսնում եք նրա մեջ այս ամբողջը, դա նրա մեջ է, ինչպես նաև քանի հարկանի նարդիվաններով մարդիկ շարժում, կատարում ամբողջ աշխատանքը, մարդկանց քանակը չգիտեմ այդտեղ որքան է, սա նրա մի տեղում նրա կտրվածքն է, և ինքը շարժվելով այսպես սկսում է ամեն ինչ կատարել, որից հետո այլ աշխատանքներ, և մինչև ավարտը նա 11 կիլոմետրը լրիվ պատրաստ արդեն մեկ օրում դուրս է գալիս այդտեղից։ Այստեղ ես ցուցադրում եմ այն նոր նյութը, որը նիկիլի կոչվող նյութը, որը 16 է կոչվում, նիկիլի 16, որի մասին նրանք չեն խոսում, այս նյութը պահում է ջրից ամբողջությամբ, և ինքը ունի շատ մեծ հատկություններ, չես կարող նրան պատրել, ծակել և այլն, և միայն իրեն կարողանում են տեղադրելուց հետո իրենց ուզած չափերով միայն կարող ես կտրել կամ կարող ես նրանց, ինչպես ասում են, սվարկա անել մեկը մյուսին, ոչ թե սվարկա անել, տաքացնելով կպչում են իրար։ Ահա այդ մասնիկները, որոնք բերվում են մեքենաներով իր մեջ, սա ինքն է իր մեջը, մեքենաները աշխատում են իր մեջ, բերելով մոտ շարվում է այսպես իր օգնության, որը ունի մանիպուլատոր ձեռքեր, այդ ձեռքերի օգնությամբ է այդ ամենը կատարվում։ Երբ որ ես ասում էի, որ սա նրանք կատարում են նրա համար, որպեսզի մենք վերանանք և վերանալու պատճառը ինչն է, ահա այստեղ ցուցադրում եմ ամբողջությամբ ինքը առաջ շարժվելով, ամբողջությամբ 8 մետր, երբ որ նա փորում է առաջ շարժվելով, այդ ընթացքում 3 այսպիսի ածսեք միանգամից նրանք պատրաստ ունեն, և ամբողջը միասին շարժվում է առաջ։ Այստեղ տեսնում եք նաև գալիս են արմատուրի սետկաներ, որտեղ նաև գործում են նույնպես հատակում, հատակը միանգամից կատարվում է, և այստեղ նույնպես տեսնում եք, իսկ սրանք ռոբոտներ են, որոնք պահում են այս սետկաները, սրանից հետո գալիս է այլ շերտ, նա ունի 6 շերտ այդ թունելի ամբողջ այդ մետաղա կոնստրուկցիան, ունի 6 շերտ մետաղա ցեմենտա բետոնային կոնստրուկցիան, 6 շերտ, իսկ այստեղ նաև երկրորդ նյութն է, BS լիմի է կոչվում, չգիտեմ իրականում սա ինչ ֆունկցիա է կատարում, և այս նյութը նույնպես ամրացնում են այս թունելում, իսկ սա վերջինն է, որը ցուցադրում եմ, և այս առելի սարքի արժեքը 2 միլիարդ միայն նստել է նրա բոլոր ժամանակներում կատարված կոնստրուկտորական հաշվարկային բոլոր ծախսերը միասին, իսկ ամեն մեկը, ասացի այդ 15 այս սարքերից, որը Չինաստանում արդեն ահագին փորատումներ է կատարել մի քանի տեղ, նրա արժեքն է 160 միլիարդ ԱՄՆ դոլար, ամեն մեկի արժեքը այդքան է, չհաշված
նրա մոդուլները, որոնք նաև առաջարկից դուրս են գալիս, ամեն մեկի արժեքը մինչև 80 միլիոն դոլար է, ամեն օր 80 միլիոն դոլար տեղադրվում է, որպեսզի այդ փչացող և մաշվող սարքերին փոխարինվի։ Սա մեծ գումարներ է թե աշխարհի համար, թե ընդհանրապես, բայց քանի որ նրանց տերը գնացել է դրան, ստեղծում է նոր աշխարհակարգ, սա նոր աշխարհակարգի համար նորմալ է, որը կբերի նաև սով, նաև կբերի մեծ պատերազմներ և ամեն ինչի։ Իսկ ձեզ բացադրում են ասելով, որ կա նման բան, այս բանը եթե արտադրել են, ուրեմն ինչ-որ մի գործողություն պետք է կատարի, կարող էին այդ ամենը կատարել այլ ճանապարհներով, ձեր ասած գնացքները եւ այլն, բայց ոչ թե գնացք նավերը եւ այլն, նավերը արդեն իրենց արժեքը զրկել են, երբ որ Ֆրանսիան և Ճապոնիան փորձարկեցին, Ֆրանսիան սովորական երկաթգծում ստացավ 502 կիլոմետր ժամ արագություն։ Բացի սա, այս սարքերը փորում են նաև այսպես, եթե այստեղ մենք ցուցադրենք ինչ-որ մի տեղ, ապա նրանք նաև փորատումները կատարում են այսպես, այստեղ գետնի վրա է, փորատումը կատարում է այսպես, և այս մի մասում դուրս է գալիս, դրա համար այդքան մեծ տարածություններ են նրանց պետք։ Այստեղ ազատանկման արագացումով ինքը շարժում է, նույնիսկ կարող է 1000-ից մեծ կիլոմետր ժամ արագություն ունենա, որից հետո այստեղ նա բարձանալով միայն մի փոքր մաս է նա էներգիա օգտագործում, իսկ այս մասում իր ստացած էներգիան, որը կուտակվում է, նա այստեղ օգտագործում է։ Այս սարքերը օգտագործելու են այժմյան երկաթգծերը, որոնք շարժվում են մոտավորապես դրանց 20%-ի էներգիան, իսկ մնացածը ինքը երկրի մակարդակի և ազատ անկման շնորհիվ, նրանք կարողանում են արագացումով շարժման շնորհիվ փորագծով, նրանք կարողանալու են մեծ օգուտներ բերել։ Հետո նաև խոսեցի այն մասին, որ նա էսպիսին է և բաժանված է էսպես երկու մասի, ներքևի երկու մասում շարժվելու են գնացքները, այստեղ ամբողջ նրանց կոմունիկացիան և այլն տեղադրված է ներքևի և պատերի այս մասերում, իսկ վերևում նաև այստեղ, եթե մենք սան քառակուսի այսպես կտրենք, այս մասերում կոմունիկացիան մնացած ամեն ինչն է տեղադրված, իսկ երկուսը այստեղ կախովի են լինելու, երկու գիծ կախով է լինելու, երկու գիծ լինելու է գծերի վրա, երկաթգծային գծերի վրա, այսպես նրանք շարժվելու են։ Այս է ամբողջը, և նրա մեկ օրվա կատարած աշխատանքը, իր մաշվածությունը և այլ ծախսեր, այդ ցեմենտ բիտոններ և այլն, և այլն, և այլն մարդիկ, ամբողջը միասին մոտավորապես կազմում է տարբեր տեղերում 11 կիլոմետրի համար 160-ից մինչև 200 միլիոն դոլար, մեկ օրվա համար 160-ից 200 միլիոն դոլար, պլյուս եթե մենք վերցնում ենք նաև այդ ցեմենտ բիտոններ, այդ նորագույն երկու ծածկույթները և այլն, ապա մինչև հասնում է 500 միլիոն դոլարի, մեկ օրվա նրանց ծախսը։ Եվ սա առելի գումարները, շատ ազգեր պետություններ կվերանան, շատերը կախկատանան հենց այս ծրագրի պատճառով, քանի որ այստեղ մեծ գումարներ են պետք։ Հաջորդ հարցը, որը տրվել է ձեզ, կրոնը, հարցը տրվել է ինձ այսպես, եթե քրիստոնյաները ուժեղ են և մենք գիտենք, որ երկիր մոլորակում ամենաուժեղը քրիստոնյաներն են հանդիսանում,
ապա ինչի Արարատ լեռը, եթե ոչ հայերիս, ապա չեն վերցնում, օրինակ հույներին տան կամ այլ եվրոպացիները վերցնեն Արարատ լեռը եւ Նախիջևանը, որտեղ իջել է բոլոր քրիստոնյաների նախահայրը։ Հարցին պատասխանում եմ կոնկրետ, եւ այստեղ չկա ոչ վարանումներ, ոչ կա սուտ, կարող եք ամեն ինչ ստուգել։ Բոլոր կրոնների նախահայրը հանդիսանում են սրա պապերը։ Ինչպես նշել եմ նախորդ ֆիլմերում, Քրիստոսի մոր հետ, այն, որին ոչ թե կախեցին, որին ուղարկեցին Հնդկաստան, լերդերում քրիստոնեություններ քարոզում, դրա մայրը մոր հետ քնել է այդ ժամանակվա Անգլիայի թագավորը, եւ սրա մորը տվել են նարկոտիկ։ Նույնը սա նաեւ նարկամանի մեկն է եղել, իսկ կինը Մարիա Մագդալենան, Մագդաղացին, գիշերները 8-10 տղամարդեր ընդունում, որպեսզի սրանց 8 լակոտները սովից չսատկեն, քանի որ սրա պապը արդեն փախել էր, որպեսզի չիմանան, որ պապն է Մարիայի հետ առաջի քնողը։ Այստեղ, եթե մենք վերցնում ենք այս երկու կրոնները, մուսուլմանությունը եւ քրիստոնեությունը, ապա սրանք են օրինը, եւ եթե գրականություն եք կարդում կամ ուսումնասիրում եք տվյալ երկրներում, ապա միշտ սրանք եղել են այն երկրներում, ինչ որ արտառոց բան է տեղի ունեցել այդ երկրներում։ Իսկ Կրիշնան եւ Բուդան, դրանք իրականում մարդիկ են եղել, եւ քանի որ չկարողացան, եթե այստեղ ցուցադրեմ Չինաստանում եւ Հնդկաստանում, այսինքն այս մասում, քանի որ մետաքսի ճանապարհը մերն էր, մենք էինք ապահովում աշխարհին տարբեր ապրանքներ Չինաստանից, Հնդկաստանից եւ Եվրոպայից, Աֆրիկայից տեղափոխելով իրենց, մետաքսի ճանապարհը մերն էր, ապա այս ազգերին եւ ցեղերին նրանք չկարողացան, անգլիացիք չկարողացան ստիպել այդպիսի մի կեղծ կրոն, դրա համար նրանք ընդունեցին իրական մարդկանց, Բուդան եւ Կրիշնան երկուսն էլ մարդ են եղել, եւ եթե Բուդայի իրական ամենալավ նկարը տեսնում ես, նա ոչ թե նման է այդտեղի ազգերին, այլ նա ավելի շատ եւ աչքերը, ունքերը եւ ամբողջը ունի ավելի շատ հայկական նմանություն, քան այլ նմանություն։ Ես դա չեմ ասում, որ նա ազգությամբ հայ եղել եւ այլն, այստեղ այդ հարցերը չենք բարձրացնում։ Եթե Տիբետ գնաք, կհամոզեք, որ երկուսի մեջ էլ կա հայկական մեծ արյուն եւ այդ ազգերի ցերը։ Եվ այսպիսով, բաժանելով աշխարհը նաև կրոնների, միմյանց միջև ստեղծելով պատերազմներ եւ այլն, որպեսի ավելի հեշտ կարողանան երկիր մոլորակին տիրել։ Եվ այստեղ, եթե հայերը մեր սուրբ եկեղեցին եւ այլն, ձեր սուրբ եկեղեցին գտնվում է Խալթում, եւ դա է ձեր սուրբ եկեղեցին, ճշմարտությունն է կարևոր, իսկ երկրագնդում կամ երկրագնդից դուրս կործանվեցիք, արդեն վերջի կտորն է կործանում, նորից երկինք եք նայում Քրիստոս կանչելու։ Այս լկտիությունը սրանք ընդունել են, այս ամենը ճիշտ է, սրանց մեջ կան ճշմարտություններ, մեծ մարդուն օգնելու, ընտանիքին օգնելու, նույնը այստեղ կա, բայց այդ ամենը վերցրել է Խալթից, այդ ամենը իրենք իրենց չեն կարողացել այդ մակարդակի հասնել, եւ այն ամենը, որ այսօր Հայաստանում տեսնում եք, որ Հայաստանն էլ արևմտյան Ադրբեջանը, որը ծիծաղալի է 100 տարի չունենալով պատմություն, նույնն է այստեղ, ամեն ինչ կեղծիքի վրա է հիմնված եղել, կեղծիքով է այդ ամենը կառուցված եղել։ Նաեւ այն հարցը, սրանք այս երեքը, Լևոնը, Ռոբիկը եւ Սերժիկը ԿԳԲ-շնիկներ են, եւ նաեւ Նիկոլը, թե ովքեր 100%-անով
այս հարցին պատասխանեմ, չորսն էլ հանդիսանում են անգլիական լրտեսներ։ ԿԳԲ-ի լրտեսներ, նրանք չորսն էլ հանդիսանում են ԿԳԲ-ի լրտես ըստ դոկումենտների։ Այսինքն նրանց վրա գործեր են կարել եւ դրանով դարձել ԿԳԲ-ի գործակալ։ Բայց Անգլիայի հատուկ գաղտնի ծառայությունների շնորհիվ առաջինը սա Ստամբուլ գնալով ընդունեց այդ կրոնը, որ Անգլիայի լրտեսը եւ մասոնությունը, ախպերությունը Հայաստանի քանդելը, դա ախպերության հարց է, ախպերությունը պետք է անի նաեւ մասսաբի լրտես։ Հիշում եք, այս նկարը ամեն տեղ են ցուցադրում, երբ որ առուցի վրա նստած իբր հանգստեր գնացել, հանգստի գնալը հենց նա էր, որ սրանց լրտեսների հետ պետք է ընդուներ այնպիսի բանաձևեր, որ ինքը տաներ Արցախի եւ Հայաստանի ոչնչացումը, նույնը սա։ Հիշում եք, Սերժիկը կորչում էր կազինոներ խաղալու, հատկապես Բադեն-Բադեն գնալով, թեպետ ասեմ, որ Բադեն-Բադենում է գտնվում այն վայրը, որտեղից փչացվել են բոլորը, նաև այդտեղ փչացվել է նաև Պուտինը եւ Ռուսաստանի եւ Ուկրաինայի եւ այլն տարբեր ղեկավարներ, որոնց Բադեն-Բադենը հիմնականում անգլիացիներն են հսկում լրտեսներին հրահանգներ տալով եւ լրտեսներից լուրեր ստանալով եւ նրանց ոգեւորելով։ Այ եթե այստեղ տեսնեք, ապա կհամոզվեք, որ Սերժիկը այն ինչ կատարում էր Հայաստանում, Պուտինը չէր ասում երկիրդ քանդի, Պուտինը չէր ասում երկրից ծովաս թող, այդ ամենը դա անգլիական ծրագիր է։ Պուտինը միայն ասում էր, որ մեզ ենթարկվեք այդքանը, իսկ Ռուսաստանի համար թե Հայաստանը տրակտոր կարտադրեր, թե կարտադրեր սամալյոտ, դա նրա համար ցանկալի կլիներ իր գործընկերը ունենար դա։ Ռուսաստանը դա չի արգել, նաև Իվան Իվանովիչի միջոցով այդ տվյալները ունենք, որ ոչ մեկին, չորսին էլ չեն ոգևորել, որ ոչինչ ասեք Հայաստանի արդյունաբերությունը։ Լևոնին եկան Ֆրանսիայից եւ Անգլիայից, որ գործարանները, ֆաբրիկաները քանդի, հենց այդ ժամանակ արդեն, երբ որ սրան ինք իբր գնացել էր Վենետիկ, այնտեղ սա ստանալ հայկական ամենամեծ գիրքը եւ այլն ուսումնասիրելու, հենց այդ ժամանակ նրան արդեն Հուրյանոցի ամենամեծ համարում գտնվող Վենետիկում Սան Պեդրո հրապարակում, հենց այդտեղ էին եկել եւ նրան ամբողջ ամեն ինչ տվել, որից հետո գնում էր նաեւ Ստամբուլ մասոնական հանդիպումների։ Նույնը Սերժին Բադեն-Բադենում արդեն պատրաստել են եւ միևնույն ժամանակ անգլիական հիմնական լրտես Արմեն Սարգսյանը, որը նույնպես հայերից վառված, նաեւ սրան ոգևորում էր եւ տարավ նաեւ վերջնական թեսը, ինչ ճանապարհով քանդի։ Ճիշտ է, Չարլզը նրան չի տվել հրահանգներ, այլ նա ստացել է Չարլզի մարդկանց կողմից հրահանգներ, ինչպես Սաշիկ 50-50, ինչպես գովաբանել ոչխարներին, հերոսներին բանտ նստեցնել եւ այլն։ Եվ եթե նայում ես չորսի աշխատանքն, ապա նրանք միայն անգլիական հրահանգներ են կատարել, ռուսական ոչ մի հրահանգ չեն կատարել այստեղ։ Եթե մենք գտնում ենք, որ ռուսներին սրանք ծառայել են, դա ռուսներն են եւ այլն, եւ Արցախի հարցով էլ ռուսները չսկսեցին պատերազմը, այլ պատերազմը սկսեցին թուրք, Պակիստան եւ ազերիները Արցախի հարցով, եւ Արցախը տվեց Նիկոլը տարբեր երկրներ, եւ նույն ժամանակ Ռուսաստանից մեծ քանակությամբ զենք եկավ Հայաստան, որը նաեւ Սամվել Բաբայանը, ստանալով մի քանի միլիոն գումար Նիկոլից, սկսեց հակառակ խոսել Ռուսաստանից, իբր Ռուսաստանը նրանց չօգնեց, ձեզ օգնելու համար Հայաստանում կանգնած էր 10,000-անոց զորք, որը կարող էր փրկել դա։ Դուք ինքներդ չկատարեցիք,
Եվ մեղքը մեկ գծի որևէ մեկի վրա, հենց Սամվել Բաբայան, դու ինքդ էիր ասում, որ քա ռուսական զենք է եկել, թեկուզ այդ ավտոմատները, հրացանները, փամփուշները եւ այլն, դա բավական էր թուրքերին այդ անտառներում ոչնչացնելու համար։ Եվ նույնը Նիկոլը, իբր նորից Գերմանիա գնաց, նորից նույն վայրերում ստացավ, ինչպես իր նախահայր Սերժը, բոլոր հրահանգները, վերջին հրահանգները, սա Նիկոլի այս գնալը Հայաստանի վերջի ակորդներն են, և այս լրտեսը գնաց, որպեսզի Հայաստանի վերջին ակորդները տեղի ունենան։ Եվ մեկ կարծի, որ այն ամենը, ինչի մասին խոսում է, սրանք հեքիաթներ են կամ ինչ-որ 100 տարի հետո են տեղի ունենալու։ Այս տարվա մեջ Նիկոլը կկատարի Հայաստանի լրիվ ավարտը, և փաստաթղթային, և ամեն ձևով, իսկ դուք Երևանում նստած այնքան ուրախանաք, մինչև կան թուրքերը ձեր հետևին տալով ձեր Քրիստանին։ Առաջին այս տարվա մեջ այդքան էլ սրիկայաբար այդ ամենը չեն կատարի սրա մարդիկ, քանի որ դեռ համաշխարհային պատերազմի պիկը չէ, իսկ պիկի ժամանակ ոտնատակ են տալու, սրբելու են ձեզ, քանի որ ունեցել եք այսպիսի անգլիական 4 լրտեսներ, և մեկ կարծի, որ որևէ մեկը ռուսական կամ Բաքվի ԿԳԲ-ի լրտես է։ Երկար ժամանակ, տասնքանի տարի լռում էի, որպեսզի ձեր մեջ գտնվեր որևէ մեկը, որ ասել, Լևոնը չէ, ԿԳԲ-ի լրտես չէ, Լևոնը Մասադի լրտես է։ Ճիշտ է, Լևոնի մասին ասել են, որ Մասադի և Արևմուտքի լրտես է, այս երկուսի մասին չեմ ասել, բայց դուք ինքներդ կարող էիք հասկանալ։ Այսօր նաև այդ Բևեր ամերիկյան այդ ճյուղը, Բևերի մի երիտասարդ կա, այնքան գովեց Սերժ Սարգսյանին, որ նրանց հետ պետք է միանան, Բագրատի հետ Հայաստանը փրկեն։ Սերժի հետ մոտենում են Հայաստանը փրկելու, և Արա Պապյանն էլ ընդեղից խոսում է, որ քանի որ այսօր այսպիսին է դրությունը, վաղը կտեսնեք, որ Ամերիկան ինչպես կօգնի, մենք Ամերիկայի հետ պետք է լինենք այսպիսի գործընկեր։ Այժմ ցուցադրեմ այն ամենը, որպեսզի այդ մարդիկ իրենց հայլու մեջ դիտեն և հասկանան նոր երկրներ։ Կարմրով նշանակված են նոր երկրները, լատինոս ամբողջ Իսպանիայի գաղութները մտնելու են մեկ խմբի մեջ, լատինոս, միայն Բրազիլիան է առանձին լինելու, մի քիչ էսպես էնպես եմ գծել, այն պատճառով, որպեսզի նաև, եթե Սատան էքսպերտի չհասկանան, որ իրականում գիտեմ, այլ իբր մտածում եմ, իրականում ոչ ստացել եմ դեբրոյլերից, այլ կամ որևէ տեղից, այլ միայն ես ինքս եմ ինձնից հնարում, դրա համար, երբ որ կան շեղումներ, այդ շեղումները պատահաբար չի արված, այդ շեղումները արված են նրա համար, որպեսի չհասկանան, և մարդիկ, որոնք այս ամենը ներկայացել են կամ որտեղից ստացել են այս ամենը, որպեսի նրանց նաև չծախվի։ Այստեղ ցանկացած ճյուղ, նույնիսկ Կանադայում 17 ճյուղերը, որոնք հետո էլի մանրանում են, ամբողջը կարող էին ներկայացնել, կամ Ամերիկայում, այդ բոլորի ճշգրիտ քարտեզները արդեն պատրաստվել է 2012 թվականին, թե որտեղով է հասնելու։ Հաջորդ մեծ երկիրը դա Վելիկոբրիտանիան է, Մեծ Բրիտանիան է, որի մեջ մտնում են, մեծերն են միայն ցուցադրում, Կանադան, Ավստրալիան, իրենք և այստեղ կղզիներ և այլն, աֆրիկական մի քանի երկրներ և այլն։ Երրորդ երկիրը դա Եվրոմիությունն է, որի մեջ կմտնեն բոլորը, միայն երևի Նորվեգիան մնա անկախ։ Երրորդը մի փոքրիկ Ռուսաստան էստեղ կլինի, չորրորդը դա
մեծ թուրանն է, որի մեջ սա է մեծ թուրանը, որի իրական արդեն մոտ քարտեզն եմ նշում, որպեսի երկրորդ անգամ ցուցադրեմ դա, մեծ թուրանը սա է. Ես ես պատահական չտվա, թե Չինգիսխանին ինչի բերեց ամբողջ և որից հետո նաև սելջուկներին, և էստեղ նորից նրանք են նրան պաշտպանում, և ես երկատգիծը, որը էսպես գնալու է տարբեր երկրներ, սա է, միայն այս երկրներից Ֆիլիպիններ և այլն գալիս է Չինաստան մեծ հանգրվան, որից հետո նորից երկատգծով ամբողջը. Ամբողջ աշխարհը երկաթգծերով միացնում են իրար, այդ նորագույն երկաթգծային ձևով, և միևնույն ժամանակ, որպեսի նոր աշխարհակարգը տեղի ունենա, այդքան երկրները, որոնք կան այժմ, պետք չեն, և մինչև 2100 թվականը բոլորդ կտեսնեք, և ձեր երեխաներին, թոռներին հայտնեք, որ շոկոլատային արդեն գույնի երեխաներ կլինեն բոլորին, և պատահական չէ, որ աֆրիկացիներին, արաբներին և այլն բերում են Եվրոպա լցնում, և սրանց էլ միևնույն ժամանակ կսկսեն հակառակ գործողությունը կատարել, և ամբողջ աշխարհը կլինի շոկոլատային, բացի իրենցից. Եվ այստեղ մենք ոտնատակ ենք տրվելու, կարող ենք ոտնատակ չտրվել, այլ ձևով խաղալ, ինչպես նշել եմ. Երկիրը, Հայաստանը միայն, եթե արտահանում է, արտահանում է հումք և գյուղատնտեսական գործիքներ. Ոչ մի արդյունաբերություն Հայաստանում չկա. Դա է ամենավատը այն երկրի համար, որը մահանում է. Արդյունաբերություն ունեցող և մեծ արդյունաբերություն ունեցող երկիրը չէր կարող մահանալ. Եվ այսօր սա ուրախությամբ է ընդունել Գերմանիայում, և որ նրան տվել են փաստաթղթերը, կարդան և վերացնեն, թե ինչպես են Հայաստանի վերջը վերացնելու, և սա պատահական ոչինչ էլ չի խոսում, և ոչ սա է միամիտ, ոչ նրա ջհուդքինն է միամիտ, և Հայաստանում այսօր, երբ որ լսում եմ տարբեր մարդկանց, միայն մի մարդ անուն ազգանունը չգիտեմ, 60-ից մարդ է, որը ինչ-որ ժամանակին, չգիտեմ դրանցից, որի մոտ է աշխատել, հայելիով կարծեմ ելույթ ունեցավ, միայն նա է մոտ այս ծրագրին, որը ես ներկայացնում եմ, միայն նա է հասկանում, թե այսօր Հայաստանի հետ ինչ է կատարվում, և ով է մեղավորը, ով է սրա պատվիրատուն, և եթե մենք մտածենք, որ Ռուսաստանն է, ապա չարաչար սխալվում ենք. Ռուսաստանում նույնպես սրանց պահանջով կատարվում է Ռուսաստանի ոչնչացում. Եվ մեր հայերիս և ամբողջ աշխարհի նաև փրկությունը կլինի նա, կրկնություն չլինի ասեմ, երբ որ ռուսները այստեղ այս ամբողջ իրենց սամանի երկարությամբ այս երկրներում սկսեն ատոմային բոմբեր գցել, Ղազախստան, Թուրքմենիա և այլն, Ադրբեջան, Թուրքիա, այդպիսով այս համեստ ծրագիրը երկար ժամանակով 50 տարի կկանգնի, և աշխարհը ժամանակ կունենա, միևնույն ժամանակ ռուսները և մենք, և այն, որ իբր ամերիկացի հակառակ են չինացիներին, դա հիմարություն է, ամերիկացիք նախագծում են, շատ քիչ բան է Ամերիկայում պատրաստում, ամբողջ պատրաստվելու սարքերը ուղարկվում է Չինաստանում այս երկրներում, որը Չինաստան է կոչվել, այս ամբողջ երկրներում այդ ամենը կառուցում է, և սրանք տնտեսապես իրար հետ 80%-ով կախված, ինչպես կարող են իրար հակառակ լինել կամ իրար ոչնչացնել.
նույնը Հնդկաստանը, սրանք բոլորը կեղծիքներ են, որոնք նրանք հիմարի տեղ դնելով մարդկանց խաբում են։ Այ տեսեք, Ամերիկան եւ Չինաստանը, չինացիք ցանկանում են կամ Հայաստանում այսօր պատտվում է այսպիսի մի խոսք, չինացիք ցանկանում են այսպիսի ճանապարհ ունենալ, հնդկացիք այսպիսի ճանապարհ ունենալ, սա արդեն հիմարություններ է եւ չինացին եւ հնդկացին, եթե դիտում ես գոնե վերջին 500 տարին, ապա անգլիացիների կոշիկներն էին լիզում, ինչպես կարող են նրանք այսօր նորից կախված տնտեսապես 80%-ից ավել կարող են նրանք նրանց վրա ձեռք բարձրացնել կամ նրանց հրահանգները չկատարել։ Այստեղ միամտաբար թե Պուտինը անգլիական լրտես լինելով միայն ռուսներն են այս խաղում, նրանց խաղը խաղում, եւ իբր սրանց հետ մոտիկանում, սրանք կարող են իրենց փրկել կամ սրանք կարող են կամ ինչ-որ մեկը, Ռուսաստանին ոչ ռուսական զենքը, ոչ աշխարհում որևէ մեկը չի կարող փրկել, նույնը հայերին։ Միայն ռուսական ատոմային զենքը գցել միջին ասիական բոլոր երկրներում, ես նույնիսկ կարող եմ կետերով նշել, երբ որ իրական քարտեզը նրանց ներկայացնեմ, եթե ռուսները ցանկանան կետ-տարկետ մոտավորապես որտեղ է խփել, նույնը Թուրքիայում, նույնը Ադրբեջանում։ Դրանով այս հարցը եւ նաեւ Իրանի, Հայաստանի, Ռուսաստանի, Վրաստանի վերացման հարցը կձգձգվի երկար ժամանակ։ Սա է միակը։ Իսկ եթե դուք մտածում եք Աստված կգա ձեզ կփրկի, թե ինչ որ ամերիկացին է լավը կգա, թե ռուսն է լավը, այստեղ լավ ու վատի հարց չկա, բոլորն էլ խաղում են այս սրիկայի, այս տականքի խաղն են խաղում։ Իսկ եթե ձեզ թվում է գլոբալիստներ եւ այլն եւ այլն, եթե այդպիսի բան կա, ապա նախ կարդացեք, թե Ամերիկայում հեղափոխությունը ովքեր կատարեցին, երբ որ նախ գնացել էին գողերը, բոզերը, զորացրված պորնիկները Ամերիկայում, ոչնչացնում էին տեղացի հնդիկներ տեղացիներին, կարմրամորթներին, հետագայում իրար մեջ տարբեր երկրներ էին ստեղծում, եւ հենց իրենց կողմից արդեն ուղարկվեց ամեն ինչ, կատարված էր, կատարեն իբր հեղափոխություն։ Այսօր Բայդենը կլինի, թե Բայդենին փոխարինողը, թե կլինի Տրամպը, նրանք միևնույն ժամանակ տարբերություն չկա, բոլորն էլ կատարելու են Հայաստանի վերացման հարցը, եւ մենք այսօր նրանց վերջին նշույլն է, որ մենք ընդհանրապես վերանանք աշխարհի երեսից, եւ չլինի հայ կոչվածը, որը աշխարհի հանդիսանում է իրական արարիչ ազգը, եւ սրանք դրանից հետո կհանգստանան, որ չկա այլևս այն կեղծիքի ճշմարտությունը, որ հայերն էին։ Եվ երկրորդը, այստեղ նաև կարևոր է, որպեսզի եւ սրանց եւ բոլոր դեսպանատներին հայտնենք, որ բոլորն էլ գիտենք, եւ Հայաստանում այսօր եթե ասում են ցույցեր են անում կամ հականիկոլական եւ այլն, այդ բոլորը խաղեր են ձեզ զբաղեցնելու համար։ Եթե փորձում են ձեր տան դուռը կոտրել, ապա հետևի պատուհաններին խփում են, որպեսզի դուք գնաք այնտեղ, մինչև դուռը հանեն, տանեն։ Եվ այս պրիմիտիվ խաղով այսօր հայաստանցիներին զբաղեցնում են, եւ կա ինչ-որ մի մասա, որը հասկացել է, որ բոլորն էլ նույն սանրի կտավն են, բոլորն էլ նույն խաղն են խաղում, որպեսզի նարկոզով հայերին ոչնչացնեն մեր երկիրը։ Այսքանը։